Ուրեմն ասեմ ձեզ, դրամ, դոլար, եվրոն դեղ թորնենք առանձին, բայց եվրոն էլ կասեմ։ Դրամ, դոլար ուրեմն հարաբերակցության փոփոխությունը այս պահին, որ դոլարը արժևորվում է, դրամը արժեզրկվում է, ունի իր դրական կողմերը եւ բացական կողմերը։ Դրական կողմերը այն են, որ արտահանողների համար մենք միշտ դա ասել ենք, որ արտահանողների համար դա ձեռնտու է, որտեղ արտահանողը երբ որ դոլարով վճարվում է իր արտադրանքի դիմաց, այդ դոլարը փոխարժեքով դրամով ավելի մեծ զանգված է դրամի կազմում, այսինքն եթե առաջ ստանում էր 300 քանի դրամ, հիմա ստանում է 400 քանի դրամ, եւ քանի որ իր ծախսերի մի մասը ներքին շուկայում ուղված են, հարկերը վճարում է դրամով, աշխատավարձը վճարում է դրամով, գնումների մի մասը կատարում է դրամով, հետեւաբար այդ զանգվածի մեծությունը իրեն ձեռնտու է, այսինքն արտանոնների ընդհանրապես դա լավ է։ Տրանսֆերտների դեպքում բնակության համար նույնպես լավ է, որովհետեւ երբ որ նա ուղարկում է դոլար եւ դա վերածվում է դրամի, դա ավելի մեծ զանգված է շուկայում առևտուրը ավելի, ասենք թե, կազմակերպելու համար։ Հիմա բացական կողմերը այն են, որ նույն, ասենք թե, դոլարի գնի փոփոխության դեպքում ներմուծող ապրանքների գներն են արդեն փոփոխվում, բարձրանում, եւ դրանք բերում են այն մասերով, որոնք որ դրանք միանգամից օգտագործվող սպառման ապրանք են բնակության համար, կամ մտնում են այլ արտադրությունների մեջ որպես բաղկացուցիչ մաս, գնային էֆեկտ կարող են տալ եւ ազդել գնի վրա։ Ինչ վերաբերում է եվրոին, ապա ես եվրոն ուզում եմ նշել ինչու համար, որովհետեւ այստեղ որոշակի, ես երեկ էլ տվեցի արհերոստանկերությանը, այստեղ որոշակի կոպիտ ասած սպեկուլյացիա կա, նաեւ ասենք թե տեղական բիզնեսների կողմից ոչ բարեխղճի մոտեցում, որովհետեւ ով է ասել, որ ապրանքների մեծ մասը չեն ներմուծում Եվրոպայից, եւ եթե Եվրոն էժանանում է, ինչու է նորից դրան զուգահեռ գինը աճում։ Այսինքն մենք չպետք է միայն գնաճը կապենք դոլարի հետ, բայց չէ՞ որ Եվրոն էլ իջնում է կամ չէ՞ փոխվում։ Հետևաբար եթե դու Եվրոյով ես գնում ու կատարել, իսկ Եվրոմիությունում դու հիմնականում կատարում ես Եվրոյով, այստեղ կա դրամ, կա Եվրո, դու կարող ես դրամը վերակերպել ուրեմն Եվրոյի եւ Եվրոյով գնումներ կատարելու, իսկ Եվրոն եթե էժան է այստեղ ձեռք բերելու, հետևաբար իրքը պետք է իր էֆեկտով լինի դրական գների առումով։ Այսինքն այստեղ դրամ, եվրո, գաղափարները խառնվել են իրար, եւ չգիտես ինչու, նաեւ այն մարդիկ, որոնք որ այդ պետական մարմինները կամ երեք վիճակություններ խոսում ազգային կամ կենտրոնական բանկը, չեն տարանջատում այս երկու երևույթները։ Երբ որ դոլարը աճեց, բայց եվրոն չաճեց կամ նվազեց հակառակը, բայց չէ՞ որ եվրոյով էլ զգալի քանակ է ձեռք բերվում, ապա ուր է դրա ազդեցությունը տնտեսության վրա, ինչու դա չի արտահայտվում, չի երևում։ Պարզավ որ մեր մոտ իսկապես դոլարը արժևոր էր, հաշվի առնելով, որ եթե նայում եք, նախ կենտրոնական բանկի պահուստներն են պակասել 350 միլիոն դոլարով։ Երկրորդը արտահանման հետ կապված, ես դες նշեցի, որ ծավալները ճիշտ է մեծացել են, բայց բոլոր դեպքերում ենական կարեկտերը, որ կար, որ նախատեսում են, ասենք 8900 դոլարի դեպքում բանկի գինը, որը հիմա դարձել է 8400, հետագան կարեկտերը չկա, այսինքն ներհոսք արտաժյութի առումով դա էլ է, մյուս կողմից բացակայել։ Այստեղ դրականը կարող է սրան կոմպենսացնել տրանսֆերների մեծացումը, որը 4 ամսվա ընթացքում մոտավորապես 20%-ով ավելին է քան նախորդ տարի, բայց քանի որ մեր մոտ տրանսֆերների 90%-ը գալիս է Ռուսաստանից եւ դա կապված է Ռուսաստանի նավթի շուկայի գների փոփոխությունից, ես կարծում եմ, որ առաջիկա 2 ամսին դա քիչն է, այսինքն դրա ազդեցությունը կհավասարվի։ Այսինքն մենք երկիրը կարիք ունի դոլարի, դրան ավելացրած, այն ինչ որ պարոն Մակարյանն ասեց, նկատի ունեմ, մենք դեռևս 2012-ին է շատ լուրջ պարտական պարտավորություններ ունենք մարելու արտաքին պարտքի հետ կապված, եւ երկրորդը, ուրեմն մենք դեռևս չենք ստացել այն վարկային գումարները դոլարային կամ արտաժյութի առումով, որ ակնկալում ենք եվրոպական կառույցներից եւ համաշխարհային բանկ արտաժյութի հիմնադրամից, այսինքն այդ ամեն ինչը իր հերթին բերել է դա ճնշում Հայաստանում ֆիզիկապես արտաժյութի պակասության առումով։